Men ice det så håller vaki anuna stay at home. Եկեք հասկանանք, ինչու պետք է մնանք տունը եւ ինչու է այդքան կարեւոր տվյալ հանգամանքներում մնալ տանը։ Հիմա, ինչպես գիտենք, արտակարգ իրավիճակ է եւ կարանտին է։ Կարանտինը տվյալ կորոնավիրուսի համար դա մինչեւ 14 օր է։ Ինչու է պետք տանը մնալ։ Նախ ինչ է կարանտինը, դու գիտես։ Կարանտինը դա բժշկության մեջ միջոցառումների մի համակարգ է, որը իրականացվում է տվյալ համավարակը կանխելու, վերացնելու նպատակով, կամ որպեսի չթողես վարակը էլ ավելի տարածվի։ Եվ տանը մնալով մենք ապահովում ենք կարանտինի պայմանները, այսինքն մենք մեկուսանում ենք, ինքնա մեկուսանում ենք եւ կարողանում ենք ապահովել այդ պայմանները, ինչպես արդեն ձեզ ասացի։ Շփումը, մեկուսանալ ինչ է նշանակում։ Սահմանափակում ենք շփումը մեր բարեկամների, ընկերների, հարազատների հետ։ Մնում ենք տանը պարտադիր։ Դուրս ենք գալիս դուրս միայն խիստ անհրաժեշտության դեպքում։ Այսինքն դա պարենային ապրանքներ գնելու համար է։ Այդ բոլորը պարենային, մթերային ապրանքներն են։ Մնացած մյուս տարբերակներով ես չեմ առաջարկում ձեզ բանտարկվել տանը, ոնց որ կմտածեք դուք հիմա, բայց կան կանոններ, որը պետք է ապահովես դուրս գալուց էլ։ Մենք ձեզ կներկայացնենք, ինչպես պետք է դուրս գնալ խանութ, կներկայացնենք ձեզ ձեռքերի հիգիենան եւ հիմա այս պահին դուրս գալուց, տանից դուրս գալուց դուք կարող եք մարզվել, դուք կարող եք շփվել, բայց շփումը ձեր պետք է 2 մետր հեռավորությունն է։ Եթե դուք ինչ-որ մեկի հետ խոսում եք, պետք է 2 մետր հեռավորության վրա կանգնեք։ Նայեք, դուք պետք է դա դարձնենք այսպես բարևելը։ Դա պետք է 2 մետր հեռավորություն մենք պահպանենք։ Բայց մենք որ այսպես ենք անում, շփում է լինում։ Այո, պահպանում ենք հեռավորություն, այսինքն չենք մոռանում մեր մարզվելը, մեր հեծանվավարությունը։ Մենք օրինակ չմուշկներ ենք գնում վարում, բայց մենք ընտրում ենք տարածք, որտեղ մարդաշատ չեն, եւ մեր չմուշկները վարում ենք։ Մոտ կես ժամ մենք մարզվում ենք եւ գնում ենք, շնչում ենք մեր մաքուրոթը եւ վերադառնում ենք տուն։ Մեկ անգամ եւս ուզում եմ նշեմ, ինչքան կարեւոր է այս պահին մնալ տանը։ Խնդրում եմ բոլորիդ, պահպանեք այս պայմանը, մնացեք տանը, պահանջեք ձեր բարեկամներից, ընկերներից, որպեսի մնան տունը։ Հիմա շատ լավ տարբերակ է օնլայն շփումը այս պահին։ Մնացած մյուս դեպքերում դուք բոլորը կպացեք լինում գադջետներից։ Հիմա որ ասել են պետքա տանից դուրս չգան, բոլորը ուզում են շնչել մաքուրոտ։ Հիշենք, որ պետք է մնանք տանը, դա շատ կարևոր է։ Եվ չմոռանանք նաև բոլոր բուժաշխատողներին, ինչու ենք մենք մնում տանը։ Հիմա բոլոր բժիշկները, բոլոր բուժաշխատողները շատ ծանրաբեռնված աշխատում են, քանի որ կորոնավիրուսով հիվանդ պացիենտների քանակը օրեցօր եւ վարակակիրների քանակը օրեցօր շատանում է, բուժաշխատողները հնարավոր է կան ոչ թե հնարավոր է, այլ իրոք կան բուժաշխատողներ, ովքեր օրերով տուն չեն գալիս, իրանց երեխաներին չեն տեսնում։ Եվ ձեր տանը մնալու պայմանը ապահովում է, որ նրանք էլ վերադառնան տուն։ Չմոռանանք այդ մասին եւ պահպանենք մեր այս պայմանը։ Ստեսյան։